Միջև այս տարի մեր համայնքն Սուրբ Ծննդյան պատարագից ճրագ չէր բերվել, Սուրբ Ծննդին կարևորություն չէր տրվել, համայնքաբնակները համախմբված եկեղեցի չէին այցելել, իսկ այս ծրագրի շրջանակներում այս բոլոր բացերը լրացվեցին։ Տպավորիչ էր նաև դպրոցում Տեր Ընծայի այցելությունը։ Համայնքի սոցիալապես անապահով ավելի մեծահասակների հետ և ես անձամբ մասնակցել եմ այդ միջոցառումներին և տեսել եմ ինչպեսի ուզիչ պահեր են ապրել, թե երեխաները, եթե մեծահասակները առաջ մարդկային, որ առաջ անգամ էին զգում, որ իրենք ուշադրության կենտրոնում էին, իրենց համանորը շնորհավորում էին, բացի այդ կարևոր այն էր, որ այդ միջոցառումից հետո կապը պահպանվեց մեր աշակերտների հետ, նրանք կապվեցին այդ ընտանիքների հետ և մինչև այսօր էլ զանգահարում են, այցելում են և ինձ թվում է այդ կապը շարունակական կլինի։